Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի Վաննաանքին մեջ 21 կիլոմետր երկարությամբ չրանց կգարուցվի։ Ռուս խաղաղապահները անվտանգության համար փակված ժանք անցկացուցած են Արցախի 27 թիդագետերուն։ Թեպի Իրան արդահանումը նվազել է 21 դոգոսով։ Սյունիքի մեջ ադրբեջանական ներկայությունը գահարված է դնդեսությանը։ Թուրքական պետությունը եւ անորվարձկանները թալաներ են Աֆրինի մեջ գտնվող 60 պատմական վայրեր։ Արևմտյան Հայաստանի մեծ ցեղասպանության հետևանքները գրած հայորդիներ։ Քրիստոնեությունը Հայաստանի մեջ պետական գրոն ընդունելու իրական պատճառները։ Լույս տեսած է հայկական ճարտարապետությունը ուսումնասիրող հիմնադրամի փոխնախագահ Ռաֆիկ Հորտոշյանի Արդակ Արկ Մանուկյանի անվան Թեհրանի հայոց ազգային ազգակրական թանգարանի հավաքածուն պատկերազարդ քրքույկը։ Արևմտյան Հայաստանի Վանի քաղաքապետարանը Բաշ-Քալեի մեջ կիրականացնե քաղաքի ոռոգման չրանցքներու ամենամեծ նախագիծը։ Կառուցվող 26 կիլոմետր չրանցքը կթարնաքավարի 6 թաղամասերու կյանքի աղբյուր, ջուր մատակարարելով մոտ 35,000 թեգար քյուղադնդեսական նշանակության հողերու։ Քաղաքապետարանը, որը քյուղական բնակավայրերուն մեջ քյուղադնդեսությունն ու անաստաբահությունը զարգացնող իր պատրաստած ծրագիրով քյուղացիներուն հույս կուտա, կշարունակե մնալ անոնց կողքին, ովքեր շարունակ կպայքարին երաշտիտեմ։ Դարբող աշխատանքներու ընթացքին 21 կիլոմետր ոռոգման չրանցքի հետ կգարուցվի նաև 5 արհեստական լճակներ և բազմաթիվ չրահերացման և ճանապարհներու անցնման գետեր։ Չրանցքի նախագիծը, որը հույս է հազարավոր հողակործներու համար, անոնց կուղորդ է նաև թեպի այլ ընդրանքային քյուղատնտեսական փույսերու արդարդրություն։ Գարուցելու աշխատանքին մեծ ոգևորությամբ հետևող թաղամասի բնակիչները գսեն, որ 60 տարվա ջուրի խնդիրը վերջապես կլուծվի քաղաքապետարանի աշխատանքներու շնորհիվ։ Արցախի մեջ ռուս խաղաղապահները անվտանգության համաբարփակ վարժանք անցկացուցած են 27 թիդագետերուն։ Այս մասին հայտնած է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը։ Տասընթացքի ժամանակ անցնագազմը մշակած է սաթրիչ գործողություններու գանխման, թիդագետի վրա հարձակումը ետմղելու խնդիրները։ Թիդագետի պաշտպանությունը ամրապնդելու համար ներգրավված են զրահափոխադրիչներու հերթաբա ստորաբաժանումները, հայտնած են ռազմական քերադեշչութենեն։ Խաղաբազորակազմի զինվորական բժիշկները մշակել են առաջին օգնության դրամատրումը և պայմանականորեն վիրավորված զինվորի դարհանումը։ Ինչպես նշած եմ, Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության մեջ Ռուսաստանի խաղաղապահ զորախմբի բոլոր թիդագետերը հագեցած են բլոկպոստ ամրաշինական գարույցներով, որոնք նախատեսված են զինծառայողներուն հրաձգային զենքեն և փեգորներեն պաշտպանելու համար։ Հայաստանը արևելքեն և արևմուտքեն գտնվելով շրջափակման մեջ դարիներ շարունակ արդակին աշխարհի հետ կապ հաստատած է Վրաստանի և Իրանի դարածքով։ Նոր սերունդի ներկայացուցիչներ են քիչերը դեղյակ են, որ Արցախյան առաջին պատերազմի դարիներուն 90-ականներուն սկիզբը որոշ ժամանակահատված Իրանը դարձած էր Թուրքիի հետ կապող Հայաստանի միակ ճանապարհը։ Հետևաբար, պետք է արձանագրենք, որ Իրանի հետ փոխադրամիջոցի գաբը ոչ միայն ունի դնդեսական, այլ և ռազմական նշանակություն։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի և հունվարի 11-ի երակոմ հայտարարություններու հետևանքով ադրբեջանական զորքերու վերահսկողության տակ անցավ նաև Գորիս Կաբան Հայաստանը Իրանին գաբող միջպետական ճանապարհի 21 կիլոմետր հատվածը։ 2021 թվականի օգոստոսի 25-ին թշնամին դարբեր պատճառաբանություններով գփակի այդ ճանապարհ հատվածը, իսկ սեպտեմբերին սկսած է դուրս քանցել իրանական փեռնադարներեն։ Հարգ է հիշեցնել, որ անկախության դարիներենի վերջը եղած թեպ, որ սահմանափակվի գամարքելվի Իրանի հետ ավտոմոբիլային գաբը, ներկայիս արգա չէ գործող որևէ այլ ընդրանքային ճանապարհ, որը թույլ կտա ապահովել անվտանգ և անխափան փոխադրամիջոցի գաբ երկիրներու միջև։ Գորիս Կաբան ճանապարհը հատված է այս ռիսկային իրավիճակը կարող է լուրջ վնասներ հասցնել Հայաստանի դնդեսությանը, քանի որ այս ճանապարհներով նաև կփոխադրվին ասիական երկիրներու փերները։ Այս ամենին զուգահեռ կնկատվի Հայաստանի թեպի Իրան արդահանման ձավալներու նվազում։ Թուրքական պետությունը և անորվարձկանները թալանած են Աֆրինի մեջ գտնվող 60 պատմական վայրեր։ Միայն 2021 թվականին թուրքական պետությունն ու անորավազագախումբերը շինարարական տեխնիկայի միջոցով քանդեր են գերոնական տաճարներն ու թամբարանները, բեղեր են 15 պատմական փլուրներ։ Աֆրինի պատմական վայրերու դնորինության համանախագահ Սելահ Սինոնը հայտարարած է, որ թուրքական պետությունը կփորձե ոչնչացնել Աֆրինի պատմությունը և հավելեր է Նեբի Հուրի շրջանին շինարարական սարքավորումներով բեղումներ կատարված է։ Հրոմեական թամբարանը, որը կգտնվի Նեբի Հուրի են 650 մետր հարավ, փորված և թալանված է։ 2019 թվականին Նեբի Հուրիի մեջ հայտնաբերված խճանկարը անօրինական 25 ճանապարհով տեղափոխվեր է,
Աֆրինի պատմական վայրեր ու դնորինությունը քրանցեր է այս հանցագործությունը։ Սինոն ուշադրության հրավիրելով այն տարայի պատմական ավերածություններու վրա ասաց է. Թուրքական պետությունը եւ անորվարձկանները այն տարան վերաձերեն ռազմական ուսումնական գետրոնի, այնտեղ գտնվող հինավուրց արույձի արձանը, ով կողցած է ոչ մեկ դեղյակ չէ։ Աֆրինի ամենամեծ փլուրներն մեկը Չինթիրեսի փլուրի վրա ռազմական հենագետ կառուցված է։ Կիլուտի փլուրը, որ ավիրված ու թալանված է, քրանցված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցանգին։ Ահա եւս մեկ թուրքական ցեղասպան ու թալանող քաղաքականության ապացույց։ Արեմադյան Հայաստանի իթիվս այս եւ նման այլ հանցակործություններ ու գտադաբարդե Թուրքիայի վարած քաղաքականությունը եւ գիհիշեցնե, որ Արեմադյան Հայաստանի փոլոր պատմական ու մշակութային գառույցները նույնպես ծեր գշարունակվին ոչնչանալ թուրքերու ցերքով։ Արեմադյան Հայաստանի ամեթի սուրքավարի հարյուրավոր պատմական դուներ քանցվեր են պետական իշխանություններու կողմէ 2015 թվականին դեղի ունեցած հակամարտության ընթացքին։ Այսքան թված պատմական դուներուն մեջ էր հայ արվեստագետ երգահան Սամի Հազինսեսի դունը, որու իսկական անունը Սամվել Ակոբ Ուլուչյան էր, ով հայտնի էր նաև Սամո մականունով։ Պատմական դունը, որը գտնվի Խանչեպեկ թաղամասի Սուրբ Կիրակոս եկեղեցի յետևը, Սամոն անցկացուցած է մանկությունն ու պատմությունը։ Վերանորոգված է մասնավոր անձերու կողմը և քորձեր է որպես սրճարան։ Իշխանության հարձակումներու արդյունքին շատ դուներու հետ մեկտեղ Սամոյի դունն էլ քանդվել է։ 6 տարի շարունակ թաղամասի մուտքը արգելված է պետության կողմը և հայտնի չէ, թե այժմ ինչ վիճակի մեջ կգտնվի ավիրված դունը։ Սամոն, ով ծնած է 1925 թվականի օգոստոսի 30-ին ամեթի Թիջլեկավարի հերետան գյուղին մեջ հայ քրող Մգրդիչ Մարգոսյանի համակյուղացին է։ Աներմանգությունն ու բադանեգությունը անցկացուցած է Սուրի Խանչեպեկ թաղամասին մեջ, երբ անորենտանիքը 1927 թվականին տեղափոխված են ամեթ։ Սամվել Ուլուչյանը գադարեր է իր հեղինակած երգերը թաղամասի հարսանիքներուն։ 1940-ականներու վերջերը եւ 50-ականներու սկիզբանոր անունը հայտնի դարձավ երգելով ասկային եւ ժողովրդական երգեր Դիարբեքիրի երաժշտական ընկերության գազմագերբած երեգոներուն։ Մինչև մահը անվախեն միշտ քախնի գբահեր իր հայ ըլլալը։ Անլրակրողներուն մեկ անգամ ասած է. «Միայն իմ մահեն ետ գրեցեք, որ ես հայ եմ»։ Western Armenia TV-ի եթերով ճանաչենք մեզ հաղորդման շրջանակներուն արարչակորձութեն են մինչև երկրորդ քալուստ քիրքի հեղինակ Աշոտ Թեբիր Արևշադյանը ներկայացուց հայի ձակումնապանությունը քրիստոնեության դեսանգյունեն։ Խոսեցավ նախաքրիստոնեական և հետքրիստոնեական Հայաստանի ցերկբերումներն և գորուսներն։ Հստակ մեկնաբանեց լայն տարածում ստացած բնդումը, ըստ որու եթե հայերը չընդունեին քրիստոնեությունը, ապա գցուլվեին հարևան ասկերու հետ։ Անդրադարձավ քրիստոնեության, բեդագան գրոն ընդունվել է յետք ձավալած հալածանքներուն, հին քիրք քրագանության, մադյաններու ամբողջության վերացման, իբրանոնք մեծամասնությամբ մոգություններ գբարունագեն, իսկ արդեն լուսավորված հային այդ ամենը անհրաժեշտ չէր։ Լույս տեսած Երաֆի Քորտոշյանի արդակ Արքմանուկյանի անվան Թեհրանի հայոց ազգային ազգագրական թանգարանի հավաքածուն պատկերազարդ գրքույկը։ Աշխատությունը նվիրված է հայկական ճարտարապետությունը ուսումնասիրող կազմակերպության հիմնադիր նախակահ, հայկական պատմական հուշարձաններ ուսումնասիրության և պահպանության գործի առաքյալ ճարտարապետության դոկտոր Երչանգահի Շադակ Արմեն Հախնազարյանի ծննդյան 80-ամյակին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Մոգաց Միրզա Գևորգ Հաջյանի կատարողությամբ։ Դեսարովագյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։